Natali Aleksanyana գրել է. Արադոքիկ, ես Telegram-ում ինձ ես դրել, բախի են պահը չես դրել, որ քեզ ասում եմ բոզի տղա, հնայ բոզի տղա։ Դե եթե այդքան տղա կաս, սաղ դիր այ քրչոտ։ Ու ես քրչը պիտի Հայաստանում իշխանապոխություն անի։ Յախք, արա այդոք, մի հարց տամ։ Դու խսմի ժամանակ երիտասարդ ես եղել եւ ապրել ես այդ տարիներին, երբ Հայաստանում ապրել են ադրբեջանցիներ։ Ասացեք խնդրեմ, դուք ադրբեջանցուն մինետ արած կաս, ինչու եմ հարցնում, որովհետև շուտով անելու ես ցանկանում եմ իմանալ կդիմանակ արդյոք։ Գրքին կառավարության ուշադրությունն եմ հրավիրում Ղարաբաղում պետական պաշտոնյա աշխատած, բայց դրոշը Իլհամ Ալիևի ոտքերի տակ թողած ու դուզիկի պես վնգստալով Հայաստան փախած լնգուլավազների վրա։ Սրանք արդեն Երևանում ժուրնալիստներին հաշվեհարդարով են սպառնում։ Օրինակ ես շատ լուրջ կընդունեմ, երբ Ղարաբաղցի կոնկրետ պաշտոնյա ինձ սպառնա, որովհետև առաջին նրանք ընդունակ են սպանության։ Երկրորդ, նրանք միշտ անպատիժ են մնում։ Հորդորում եմ կառավարությանը հատուկ ուշադրության տակ վերցնել այս Տիգրան Պետրոսյան անվանումով ահաբեկիչին։ Սա արդեն շատ լուրջ է, Ռոման Բաղդասարյան ջան, դու մենակ ես։ Հիշեցնենք, որ այս Տիգրան Պետրոսյան անվանումով ահաբեկիչը գրել էր. Երբեք Պրիտվորնիի բլոգերների ասացներին չեմ արձագանքել, բայց սա արդեն եւ չափից եւ օրենքից դուրս է, Նիկոլ։ Էն Ռոման Բաղդասարյանին ռեխը փակի օրենքով, թե չէ ստիպված ենք լինելու անօրեն փակենք։ Ռոմկա, քեզ իրայն է ասալ, սեմեն է բեզ ու ռոդա, դու արցախցի ինելիավ, ունս բոլորին անպատվում։ Ա, օղրաշ։ Քոչարյան Ռոբիկը հրապարակի բեմի համար օրեկան 25,000 դոլար գումար է վճարում պետությանը։ Խոստանում եմ չայացույց հունվարին նոր տանեմ Բաքու հանձնելու, բայց պայմանով, որ բեմը մինչև հունվար պիտի մնա։ Համ էլ 10 միլիոն դոլար կվճարի պետությանը։ Չնայած չէ, ինքի իր ամբողջ ունեցվածքը պիտի վերադարձնի պետությանը, մինչև վերջին լուման, այնպես որ խոսքս հետ եմ վերցնում։ Ամրանը չայացույց հետ գնալու ենք Բաքու։ Դե Սահակը եթերի ժամանակ ճիշտ խորհուրդ տվեց, ինչպես ազատվել Գարեգին ծայրագույնից, նույն ինքը ԿԳԲ-ի փոխգնդապետ Կտրիչ Ներսիսյանից։ Սա շատ խելամիտ միջոց է, ու մենք այն անպայման կգործարկենք երկրում իրավիճակը հանդարտեցնելուց հետո։ Նատալի Ալեքսանյան։ Հայկ Թորոյանը գրել է. Այսուհետ Գարեգին բչի, Գարեգին ԿԳԲ-ա, իսկ բգոն էլ անձնագրով վզգոյա, Հայաստանի Հանրապետությունում 5-րդ Շարասյան կոնսերվաներից է, հերթով բացվում են։ Զարմանում եմ այն մարդկանց վրա, որ գլուխները վզգոյի մոտ կախում են, որ ձեռը քսի գլխներին։ Հստակ տեղեկություն ստացա, որ Վզգոն դեռ այս տարվա սկզբին գտնվել է Ռդում եւ Հայաստանի Հանրապետության 5-րդ Շարասյան պարագլուխների հետ դրնփակ հանդիպում ունեցել եւ իրեն առաջադրել են այս շարժման գլխավոր կերպարը եւ սցենարի մեխանիզմ հանձնել։ Վզգոն կոնկրետ Ռդում խոսք է տվել, որ կկատարի իրեն պարտադրված բոլոր պահանջները, չհաշվարկելով, որ արագ մաշվելու է եւ ժողովրդի ատելության արժանանալու։ Եթե չեք հավատում, մի փոքր ռեսուրս գործի դրեք եւ կհամոզվեք, որ տար առ տար ճիշտ եմ ասում։ Որ Վզգու պապուն Ռդում թալանչիները նախապես պատրաստել են եւ համընդհանուր մեծ ֆինանսական ֆոնդ ստեղծելով շարժման համար, որից էլ օգտվում են շատերը, նայած ում ինչքան կփոխանցի Գարեգին ԿԳԲ-ն։ Այժմ տեղի ունեցածի մասին արձանագրենք, որ շարժման միսիան պրավալա տվեցին, բգոն վարկաբեկելով իրեն եւ հոգեվորական ձևացող մի շարք այլ անձանց։ Ռդը թրած էլիտան նոր սցենարա մտածում, ինչպես փորձի վերականգնել մայիսի 9-ին փողոց դուրս եկած 31,000 հայերի վստահությունը եւ նրանց կարողանա օգտագործել պետության դեմ եւ լուծարել Հայաստանը, ինչպես որ Արցախը լուծարեցին։ Բգոն սպասում է Կրեմլից իրեն փոխարինող տեխնացուի, ինքն արդեն մաշվել է եւ դիմակը պատրվել։ Մինչ մայիսի 9-ի հանրահավաքը գրառում էի կատարել մանրամասն բացատրելով, թե ինչպիսի տեխնոլոգիաներ կարող են օգտագործել, որպեսզի էկրաններից այն կողմ ստեղծեն հուշկու տպավորություն։ Այսօրվա, մայիսի 12-ին, տեղի ունեցած հանրահավաքից մի կադր ֆիքսեցի և կարմիր օղակով նշել եմ։ Ռուսական գործակալական ցանցի սցենարով տեղի ունեցող հակապետական հանրահավաքին, որն արդեն Կրեմլի պապ Բագրատի ոտքերի պես մաշվել է։ Ինչ որ մի խումբ երիտասարդ աղջիկներ մի 6-7 հոգի կոնկրետ տեղակայվել են տեսախցիկների և տեսանկարահանող սարքերի միկրոֆոնների մոտ, ու երբ հրապարակի ռուսական խորանի վրա ԿԳԲ-ի ներկայացուցիչներից որևիցե մեկը ելույթ է ունենում, ապա այս 6-7 հոգով մի հարսանիքի աղմուկ են բարձրացնում, էկրաներից այն կողմ դիտողի համար տպավորություն թողնում, որ ամբողջը խելագարված աճակցում է։ Ռուսական խորանի հոգեգողերին։ Միաժամանակ ասեմ, որ 5-րդ Շարասյան տեսախցիկները հանրահավաքին միշտ հատուկ ռակուրսով են պահում, որպեսի մարդկանց գլխներից վերև ուղահայաց այնպիսի տպավորություն լինի, որ ամբողջ հրապարակում ասեղ գցելու տեղ չկա։ Բայց երբ թրջող տեսանկարահանող սարքը բարձրացնեք վերև եւ վերևից ուղիղ ներքև նկարահանեք, ապա կադրերից կնկատեք, որքան է այն նոսր եւ միայն անմիջապես բեմի մոտ են, որ խտացված կանգնած են, մնացածը կեղծ էֆորիա ստեղծելու համար է։
Իսկ երիտասարդներին չեմ մեղադրում, որ հանուն ինչ-որ բանի հավաքվել են, միակ մեղավորները նրանց մեծերն են, որ մինչ օրս չեն կարողացել ճիշտ դաստիարակել իրենց երեխաներին բացատրելով, որն է հոգևորականի աշխատանքը, որտեղ պետք է ծառայի հոգևորականը եւ ցավոք սրտի, որ չեն կարողացել տարին 10 րոպե ժամանակ դրամադրեն եւ իրենց երեխաներին փաստերով ներկայացնեն, ով է իրականում Ռոբերտ Քոչարյանը, ովքեր են ներկայիս դաշնակները, ու ամենավերջում, ով է Ռուսաստանը։ Այս ամենի մեջ մեղավորը նաև Հայաստանի կրթական ոլորտը, դպրոցներից սկսած բուհերից վերջացրած, որ սերունդ են մեծացնում միայն գումարում հանում սովորեցնելով։ Հայկ Թորոյան։ Հովսեփ Խուրշուտյանը գրել է. Ճշտված տեղեկություններով Մոսկվահայ մի մեծահարուստ ֆինանսավորել է մի խումբ ռուս տրանսգենդեր կանանց ոչ սեքս աշխատող ուղևորությունը Երևան։ Նրանց առաջարկել են փող աշխատել Հայաստանում, իսկ կոնկրետ հանձնարարությունը, թե ինչ պետք է անեն, ասել են, որ կասեն արդեն Երևանում։ Ֆինանսավորել են նրանց տոմսերը, գիշերակացը, ապրուստի գումարը։ Նրանց հետ բանակցությունները տեղի են ունեցել Մոսկվայի հայկական տաճարային համալիրի Սուրբ Պայծառակերպության եկեղեցուն նոր եկեղեցի գիտ սեղանատանը ճաշասրահում։ Հիշեցնենք, որ նույն այդ համալիրում գտնվում է Գարեգին Բ.-ի եղբոր, Եզրաս Ներսիսյանի նստավայրը, ով համատեղությամբ նաև Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդն է։ Ակնհայտ է, որ սադրանք են կազմակերպում բնակչության մի մասի հոմոֆոբ զգացմունքները բորբոքելու և այդ հիմքով հակաևրոպական նարատիվներ տարածելու նպատակով։ Զուգատիպությամբ Վրաստանում էլ Իվանիշվիլու վրացական ռուսական երազանքը օտարերկրյա գործակալների օրենքի ընդունման երրորդ ընթերցումը նշանակել է մայիսի 17-ին, հոմոֆոբիայի դեմ պայքարի միջազգային օրը։ Մի օր, որը Վրաստանի պատրիարքարանն էլ 2012-ից հրճակել է որպես ընտանիքի սրբության օր։ Հետխորհրդային երկրներում հոմոֆոբ դիսկուրսը ռուսական ՖՍՊ-ի ամենասիրած ու արդյունավետ ուղղություններից է։ Զգուշացում, հոմոֆոբ գրառումները կհեռացվեն, իսկ դրանց հեղինակները կարգելափակվեն։ Հովսեփ Խուրշուտյան։ Հրանտ Միքայելյանը գրել է. Ինչ է նշանակում այս տղերքին մի փչացրեք, մի բարոյազրկեք։ Եթե 3 միլիոնանոց պետությունում 30 կամ 50 հազար մարդ բողոքի ակցիա է անում, ապա ոստիկանության ուժերը չպետք է կարգ պահպանեն։ Բա ակցիա չանող ժողովրդի հանգիստը, անվտանգությունը կարևոր չէ։ Ոստիկանությունը պահպանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը, կարգն ու կանոնը, քաղաքացի Բագրատ Գալստանյան։ Այդ տղերքին երբ կոչում էիք յաշմաջոկատ, դիվահար, սև մարդուկ, բա չէիք մտածում բարոյազրկման մասին։ Չի կարելի, հարգելիներս, ամեն բան պետք է չափ ու սահման ունենա, չէ՞, որ դուք էիք ասում հենց մտնենք Երևան, ոստիկանությունը, բանակն ու ԱԾ-ն կմիանան մեզ։ Ու՞ր է բա, ինչու՞ չմիացան։ Մի ստեք, մի բարոյազրկեք ինքներդ ձեզ, 50,000 մարդ հավատացել է ձեզ։ Հա, չմոռանամ ասել, այն Էդգարիկը ոնց որ թե չկար, անհանգիստ է մի տեսակ, չլինի գիշերով տարել գցել են ականապատ դաշտի մեջ, տակը չիշիկ է արել։ Մարդես էլի, եսիմ։ Գեցե ազատ, անկախ և ինքնիշխան Հայաստանը։ Հրանտ Միքայելյան։